Պարոն շնորհակալություն, որ համաձայնեցիք մեծ զրույցի, մի քանի հարցերի շուրջ ենք խոսելու, դուք նոր եք վերադարձել Արցախից եւ նախնական զրույցում արդեն նշեցիք, որ ադրբեջանցիները սկսել են ճնշումները ռուս խաղաղապահների նկատմամբ։ Ես կխնդրեմ նախ այս մասով ներկայացնեք ինչ իրավիճակի, ինչ եք տեսել դուք Արցախում եւ առհասարակ կարծես այս թվում բոլորը մոռացել են Արցախի մասին, բայց իրականում Արցախում իրավիճակը շարունակում է դժվարված մնալ, ապրելով Թուրքիայի հետ հարևանությամբ եւ ունենալով բազում սոցիալական եւ համընդհանուր խնդիրներ։ Համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախ բուն թեման, թե ինչպես են ճնշում ադրբեջանցիները ռուս խաղաղապահներին, խոսքը տվյալ դեպքում նախ եւ առաջ դադիվանքի մասին է։ Դուք հիշում եք, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հստակ հայտարարեց, որ դադիվանքը եւ Շուշիի Սուրբ Ղազանչեցոցը վերցնում է իր անմիջական երաշխավորության ներքո, որ այս երկու հայկական քրիստոնեական արժեքները շարունակելու են մնալ հայկական, քրիստոնեական եւ դադիվանքում էլ հիշում եք, որ նույն Պուտինը հայտարարեց, որ իր երաշխավորությամբ ռուս խաղաղապահների հսկողության տակ հայ հոգեվորականները կարող են այնտեղ հոգեվոր ծառայություն մատուցել։ Բայց արդեն ավելի քան 1 ամիս է, գուցե մի փոքր ավել, ադրբեջանցիները նախ արգելում են, որպեսզի այնտեղ հայ ուխտավորներ, ընդհանրապես որևէ ուխտավոր կարողանա գնալ դադիվանք։ Սա մեկ։ Երկրորդ, այն հոգեվորականները, ովքեր հիմա ծառայում են, հոգեվոր ծառայություն են մատուցում դադիվանքում, 6 հոգեվորականներ են այնտեղ, չեն կարող ներս ու դուրս անել, այսինքն չեն կարող դադիվանքից գնալ օրինակ Մարտակերտ կամ Ստեփանակերտ կամ հոգեվորականների այսպես փոփոխություն, որ մեկը որոշակի ժամանակ ծառայելուց հետո վերադառնա, մեկ ուրիշը գա հոգեվոր ծառայության, չի կարող, որովհետև այն հոգեվորականը, ով դուրս եկավ դադիվանքից, նրա փոխարեն որևէ այլ հոգեվորական չի կարող վերադառնալ, այսինքն դադիվանքը փակ է ադրբեջանցիների կողմից։ Ավելի քան 300 ադրբեջանցի զինվորականներ հիմա շրջափակել են դադիվանքը, մոտ 30-35 ռուս խաղաղապահ է դադիվանքի մոտ ծառայություն իրականացնում եւ 6 հայ հոգեվորական։ 6 հայ հոգեվորականներից որևէ մեկը չի կարող դուրս գալ դադիվանքից։ Դուրս գալու դեպքում կամ նրա կյանքին վտանգ է սպառնում, իսկ եթե այնուամենայնիվ կարողանում է ռուս խաղաղապահների ուղեկցությամբ դուրս գալ դադիվանքից եւ հասնել մեր հսկողության տակ գտնվող Արցախյան որևէ տարածք, ապա նրա փոխարեն որևէ մեկը այլևս դադիվանք չի գնում։ Սրա նպատակը այն է, որպեսզի հերթովաստիճանաբար բոլոր հայ հոգեվորականները դուրս գան դադիվանքից, դադիվանքը դատարկվի եւ փաստացի այս հոգեվոր արժեքը եւս յուրացվի։ Չմոռանանք, որ ադրբեջանցիները արդեն դադիվանք են տարել մեկ անգամ ուդի հոգեվորականների, ներկայացնելով, որ դա ուդիների հոգեվոր արժեքն է, չմոռանանք, որ Կովկասի մուսուլմանների հոգեվոր առաջնորդ Փաշազադեն վերջերս կրկին հայտարարեց, որ Ղազանչեցոցը եւ դադիվանքը ուդիական քրիստոնեական արժեքներ են, եւ հետեւաբար նրանք փորձում են այս կերպ ուդիներին հանձնել նաև դադիվանքը, որից հետո շատ հեշտ կլինի այդ հոգևոր արժեքը կամ ոչնչացնել կամ պարզապես դարձնել մզկիթ։ Ռուսները իմ տեղեկություններով եւ նաև որոշակի զրույցների արդյունքում նաև ռուսների հետ հասկացա, որ բազմիցս փորձել են, հիմա էլ են փորձում հարթել այս խնդիրը ադրբեջանական կողմի հետ, բայց Ադրբեջանը, այսպես ասենք, երկու ոտքը դրել է մեկ կոշիկի մեջ եւ ոչ որևէ դեպքում ոչ հայ ուխտավոր կարող է գնալ դադիվանք, ոչ էլ հայ հոգեվորական կարող է գնալ դադիվանքում հոգեվոր ծառայություն մատուցելու։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք հայկական եւ լրագրողական համայնքը եւ փորձագիտական համայնքը եւ ինչու ոչ քաղաքական գործիչները պիտի ռուսական կողմին, կոնկրետ Ռուսաստանի նախագահին սա ներկայացնեն, որպես չէ որ դու ես երաշխավոր կանգնում դադիվանքին, չէ որ դու ինքդ ես ասում, որ ես երաշխավորում եմ անձնապես, որպեսզի դադիվանքում հայ հոգեվորականները ծառայեն եւ հայերը կարողանան ուխտ կատարել դադիվանք։ Չի կատարվում, հաստատի չի կատարվում, դա Ադրբեջանը իր հերթական խոստումը խախտել է, դրժել է եւ միաժամանակ
Պարբերաբար նույն դադիվանքի մոտ ծառայություն իրականացնող ռուս խաղաղապահների նկատմամբ ադրբեջանցիները սպառնալիքներ են հնչեցնում, վախեցնում են, որ ձեզ այսպես կանենք, նաև հոգևորականներին եւ ռուս խաղաղապահներին փորձում են տարբեր սպառնալիքներով, ճնշումներով ստիպել, որպեսզի դադիվանքից դուրս գան։ Սա դադիվանքի մասին։ Որևէ հաստող հայտարարություններ կամ գործողություններ չեն իրականացնում խաղաղապահները, ի վերջո իրենք հարաբերական անդորը պահպանելու համար են այնտեղ։ Քանի դեռ խնդիրը չի վերաճել ռազմական բախման, ռուս խաղաղապահները որևէ բան անելու իրավունք չունեն։ Նրանք լավագույն դեպքում առաջարկում են ադրբեջանցիներին, որ դուք խոստացել եք, դուք ունեք պայմանավորվածություն Ռուսաստանի իշխանության հետ, որ պետք է այստեղ հայ հոգևորականներ մատուցեն ծառայություն, հայ ուխտավորներ պիտի այցելեն դադիվանք, բայց ադրբեջանցիները իրենց հատուկ լպիրշությամբ, ցինիկությամբ հստակ ասում են, այո, խոստացել ենք, հիմա էլ չենք խոստանում։ Վերջ, հարցը սրանով փակված է։ Իհարկե միշտ են ասում իրենց համոզվածությամբ, բայց ինչու են այսպես ակտիվացել։ Որովհետև մենք ենք չափից շատ пассив։ Եթե մենք թույլ ենք տալիս, որ ադրբեջանցիները դրժեն իրենց բոլոր խոստումները, եթե մենք տալիս ենք տարածքներ առանց սպասելու, որ պետք է օրինակ մեր գերիներին վերադարձնեն, եթե մենք տարածքներ ենք տալիս առանց սպասելու, որ պետք է Ադրբեջանը իր պարտավորություններն իրականացնի, եթե Ադրբեջանը մտնում է Հայաստանի Հանրապետության տարածք, Սյունիքի, Գեղարքունիքի մարզ եւ կրակում է այնտեղից իսկ հայ զինվորին արգելվում է կրակել, արգելվում է գերի վերցնել Ադրբեջանին, բնական է, որ նրանց մոտ առաջանում է այդ սանձարձակությունը։ Պարզ է, սա մարդկային, սա նաեւ կենթանական աշխարհին հատուկ երևույթ է։ Դու չես իհարկե դու չես անում, նա է անում։ Իսկ առանձին հատվածներում Արցախում ինչ վիճակ է, նորից այսպես փորձում են իրենց լիազորությունները տարածել ադրբեջանցիները, թե կոնկրետ կենտրոնացած են այս բանի դադիվանքի հետ կապված, որովհետև շատ լավ գիտեն, թե մեզ համար ինչ արժանի է դադիվանքը։ Չէ, միայն դադիվանքը չէ, ընդհանրապես ադրբեջանցիները հիմա Արցախի տարբեր հատվածներում փորձում են այսպես իրենց ճնշման ազդեցությունը մեծացնել, վախեցնել տեղացիներին ինչ որ առումով, փորձում են հատկապես Կարմիր շուկայի ճանապարհը, Կարմիր շուկա Շուշի այդ հատվածում, երբ շաբաթը 3 անգամ դեռևս գնում են այդ հատվածում ռուս խաղաղապահների ուղեկցությամբ, մինչև վերջերը շարունակում էին այդպես քշել մարդկանց վրա մեքենաները, երբ այդ շարասյունը անցնում էր, երբեմն շատ հաճախ տեղացիներին Կարմիր շուկայի, Թաղավարտի, Շոշի եւ մյուս բնակավայրերի բնակիչների մոտով անցնելիս, երբ մարդ էր դրսում լինում, այսպիսի նշան էին ցույց տալիս, իբր ձեզ բոլորիդ կսպանենք եւ այլն։ Մինչև այն պահը, երբ տեղացիները, հատկապես Կարմիր շուկայի բնակիչները որոշեցին պատասխանել։ Իսկ ինչպես պատասխանեցին, ինձ պատմեցին Կարմիր շուկայի բնակիչներից ոմանք, ես բառացիորեն 3 օր առաջ եմ վերադարձել, ճարտարում եղա, Կարմիր շուկա, Թաղավարտ եւ այլն, ասում են մինչև այն պահը, երբ կանգնեցրինք ավտոշարասյունը, ադրբեջանական վարորդներից մի քանիսին իջեցրինք, ապտակեցինք, ծեծեցինք եւ ճանապարհեցինք, որ հաջորդ անգամ չփորձեք ձեր բախտը, այլապես սա կլինի շատ մեղմ պատասխան ձեզ։ Ինչից հետո ըստ տեղացիների ասում են հիմա երբ անցնում են, պարզապես գլուխը թեքում են, իբրև թե մեր կողմը չեն նայում, որպեսզի չլինի որևէ տեսակի թեկուզ հայացքներով այսպես արճակատում։ Այսինքն մենք հասկանում ենք, որ Ադրբեջանն է, նույն վախկոտ բորենի պահվածքն է, այլ հարց է, որ մենք ենք մեզ կներեք, բայց տղամարդավարի չենք պահում։ Եթե մենք, այսինքն մենք նկատի ունեմ իշխանության մակարդակով, իրեն այնքան իրավունք կամ համարձակություն վերապահի, որպեսզի համարժեք պատասխանի ադրբեջանական կողմին, ապա վստահ եղեք Ադրբեջանը իրեն թույլ չի տա որևէ նման գործողություն։ Նույնը Շուշիի մոտ վերջերս նույնիսկ ադրբեջանական կողմից իմ գալու օրը հրաձգություն էր, բայց ես ականատես չեմ եղել։ Նրանք պարբերաբար կրակում են, օդ են կրակում, երբեմն մի ժամանակ կրակում էին նաև դաշտում աշխատող տեղացիների վրա, հիմա դա էլ է դադարեցվել։
Ռուս խաղաղապահները մերոնց պահանջով մի քանի անգամ կոշտ են խոսել ադրբեջանցիների հետ, բայց եթե անկեղծ ասեմ, ես առանձնապես հույսեր չեմ կապում ռուս խաղաղապահների հետ։ Եթե հայ զինվորականը, պաշտպանության բանակը, հայ գյուղացին, արցախցին ինքը համարձակություն չի դրսևորում, ռուս խաղաղապահը երբեք չի կարող տեր կանգնել, չի կարող պահել մեր արժանապատվությունը եւ անվտանգությունը։ Ռուս խաղաղապահը պարզապես այնտեղ խորհրդանշական ներկայություն է ցուցաբերում, որպեսզի ադրբեջանցիները չհարձակվեն։ Այսօր առավոտյան անդրադարձություն եկա, որ հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում փոփոխություն է եղել, ինչի արդյունքում հայկական կողմը մեկ զոհ ունի, ադրբեջանական կողմը ևս կորուստներ ունի։ Ես չգիտեմ դուք հասել եք ծանոթանալ այս դատությանը թե ոչ, պիտի խնդրեմ այս մասով էլ կարծիք Շատ մանրամասներին չեմ տիրապետում, բայց այսպիսի իրադարձությունները, իրողությունները ավելի հաճախակի բնույթ են կրելու։ Այն հայերը, որոնց թվում է, թե վերջ այսպես կոչված խաղաղությամբ մենք արդեն ապրելու ենք Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ հարատև խաղաղության մեջ, պարզապես մեղմ ասած սխալվում են, որովհետև Ադրբեջանը հիմա փորձելու է ավելի ու ավելի նմանատիպ այսպես սադրանքներ իրականացնել, ելնելով նրանից, որ միևնույն է, ես կրակում եմ, հայերը չեն պատասխանում։ Նրանք կփորձեն նաև առաջիկայում ռուսների նկատմամբ նմանատիպ սադրանքներ իրականացնել։ Ես օրինակ ականատես եղա, որ ռուսներին բառացիորեն սպառնում են ադրբեջանցիները։ Ռուս խաղաղապահներին սպառնում են շարքային զինվորականներին, հեռացեք, քանի դեռ կենթանի եք ասելով։ Ավելին, օրինակ Մարտակերտի այդ Չարեկտարի հարևանությամբ, այստեղ Չարեկտարն է, ընդամենը մի քանի մետր այն կողմ ադրբեջանական դիրքերն են, այսինքն Քարվաճառում։ Այնտեղ նրանք եւ հայերին եւ ռուս խաղաղապահներին հստակ սպառնում են, որ նույնիսկ այսպիսի մի բառ են իրենք անդադ օգտագործում՝ «мы головорезы», մենք գլխակերներ ենք, հա, գլուխ կտրողներ ենք, եւ ռուս խաղաղապահներին եւ հայ դիրքապահներին պարբերաբար նման արտահայտություններ են հնչեցնում, իհարկե հոգեբանական ճնշում գործադրելով։ Որոնցիան դառնալով ընդհանրապես հա իրավիճակի հետ կապված չնայած ներկայացնելն է դեսպանների այցը Շուշի այս մասով ըստ էության հայկական կողմը գոնե արտգործնախարարության մակարդակով ինչ-որ բաներ պետք է արձագանքել, բայց փաստացի մենք շուտով ունենք 2 ամիս, որ արտգործնախարարություն չունենք, ինչ ունենք անելիք այս մասով, էլի որքան կարող է այս իրավիճակը լինել, որքան կարող ենք մենք խաչ քաշել Արցախի, մենք ասում նկատում ենք պետական նախագծով իշխանությունը խաչ քաշել Արցախի վրա եւ կարծես փակվել է այլևս Արցախի դուռը եւ մենք անելիք չունենք Արցախի հետ կապված, չնայած այնպես է որ Հայաստանի բնակված սահմանների հետ կապված է անելիք չկա պետական նախագծով, կամ չենք լսում։ Եթե գլոբալ պատասխանեմ, Հայաստանի Հանրապետությունը խաչ է քաշել եւ խաչ է քաշելու Արցախի վրա այնքան ժամանակ, քանի դեռ իշխանությունը, կառավարությունը այսօրվա մարդկանց Նիկոլ Փաշինյանի եւ նրա գլխավորած խունտայի ձեռքում է։ Քանի դեռ նրանք են գլխավորում Հայաստանը, Հայաստանը խաչ է քաշելու Արցախի վրա։ Ինչ պետք է անենք մենք, խնդիրը այստեղ մեր ազգային ինքնության, ազգային մտածողության մարդկանց վրա է, այսպես ասենք, ամբողջ խաչը մենք ենք կրում եւ պիտի մենք շարունակենք կրել այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանում իշխանությունը այս մարդկանց ձեռքում է։ Պարզ է, որ նրանք ընդհանրապես պատկերացնում են Արցախը Ադրբեջանի կազմում, Հայաստանը առանց Արցախի եւ նրանք դա չեն էլ թաքցնում, նրանք բազմիցս եւ մինչեւ Դե տեսեք, հենց հիմա, հենց այսօր, ընդամենը երևի մոտ 2 ժամ առաջ մի քանի արցախահայեր ինձ նամակ են գրել տարբեր տեղերից, մեկը Բերձորից, մեկը Շոշից, ինչ են գրում, ասում են, այդպես ոնց կլինի, ով տեղահանված է Արցախից, ով դուրս է գալիս Արցախից, գնում է օրինակ Հայաստանի Հանրապետությունում ապրելու, միջազգային կազմակերպությունները եւ Հայաստանի Հանրապետությունը այդ մարդկանց օգնություն է տրամադրում։ Եվ բավական խոշոր օգնություն տեղահանված արցախցիներին, անգամ այսօր տեղահանվող, այսինքն մարդ, որը չի ուզում այլևս Արցախում ապրել, Կարմիր խաչն է նրանց օգնում կամ այլ միջազգային կազմակերպություններ եւ Հայաստանի կառավարությունը։ Իսկ մարդիկ, ովքեր ապրում են Արցախում, այդ դժվարություններին դիմակայում են, այս մարդիկ ոչ մի օգնությունից չեն օգտվում Կարմիր խաչի կողմից։ Կարմիր խաչը, որը միջազգային մարդասիրական կազմակերպություն է։
Ինչու պիտի Կարմիր խաչը օրինակ տարբերություն դնի։ Դու ապրում ես Արցախում, թե ապրում ես Հայաստանի Հանրապետությունում։ Եթե Արցախից դուրս ես եկել, քեզ կօգնենք, եթե դուրս չես եկել, չենք օգնի։ Այսինքն հստակ է, չէ՞, որ խթանում են Արցախի հայաթափումը։ Եվ ինչ պիտի անենք մենք։ Մենք պիտի այդ մարդկանց օգնենք, մենք պիտի այդ մարդկանց տեր կանգնենք, մենք պիտի եթե պետք է դրամահավաք անենք, մենք պիտի Արցախում ամեն ինչ անենք, որ Արցախը հայաբնակ լինի։ Հակառակ դեպքում շատ արագ այսպես կոչված միջազգային հանրության, այդ միջազգային կազմակերպությունների, որոնք իրենց ներկայացնում են մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունները, սկսած ՄԱԿ-ից, Կարմիր խաչից եւ մնացած բոլորով ավարտած շատ պարզ տեսան, որ պատերազմի ժամանակ Ադրբեջանը եւ Թուրքիան ահաբեկիչների օգտագործեցին Արցախում, գլուխներ կտրեցին ադրբեջանցիները հայերի, բայց նրանք ձայն չեն հանում, իսկ ձեր թվարկած մի շարք 46, եթե չեմ սխալվում, պետությունների դեսպաններ գնացին Շուշի ադրբեջանցիների ուղեկցությամբ եւ լուսանկարվում են Շուշիի ֆոնին եւ ասում են հրաշք է Շուշին։ Երբ որ Շուշին Հայաստանի հայկական կողմին էր պատկանում, Արցախին էր պատկանում, այդ ինչու է որևէ միջազգային կազմակերպության ներկայացուցիչ կամ որևէ երկրի դեսպան իրեն այդքան բարոյական իրավունք չվերապահեց գնալ Շուշի եւ այդ նույն հրաշքը տեսնել ու լուսանկարվել։ Պարզ է, չէ՞ որ այստեղ նավթադոլարի հոտ է գալիս։ Բոլորի վրայից, բոլոր, սկսած մեր դաշնակից, բնական դաշնակից Հունաստանի դեսպանի վրայից, ավարտած Չինաստանով եւ մնացած բոլոր երկրներով, ովքեր մասնակցել են։ Այդ թվում միջազգային կազմակերպություններ, եթե մոտիկից նրանց քաշեք նրանց վրայից, նավթադոլարի հոտ կառնեք։ Եվ սրանք խոսում են մարդու իրավունքից եւ բարոյականությունից։ Նրանք ամենաանբարոյական երկրները եւ ամենաանբարոյական մարդիկ են։ Եվ այսօր մեզ բարոյականության կամ մարդասիրության դասեր են տալիս։ Այսօր վտանգված է եւ այսօր արդեն երկար ժամանակ է վտանգված է Սյունիքը, տեսնում եք թե ինչ է իրականացվում հանրապետերի նկատմամբ, կալանքներ, ձերբակալություններ, նոր մինչև մենք դες զրույցը սկսենք, հատուկ ջոկատայինները ԱԱՑ-ն փոխանցամորիտեն, չգիտեմ ինչ են գտնում, դեռ շուտ որոնումների մեջ են, ինչ է տեղի ունենում եւ այս ամենից զուգահեռ տեսանք, որ Եվրոպական կորպուսի հրամանատար Գրիգորի Խաչատրովին ազատեցի պաշտոնից, շատերը ասացին սպասեք շուտով Տավուշից, այն անկլավների մասին, որ խոսում էր Տավուշից ընտրված պատգամավորը, շուտով դրանք են այլևս կանցնեն թշնամուն։ Ինչ է տեղի ունենում այս գլխատման process-ը, ըստ մարդիկ, ովքեր Սյունիքն են պահել, Սյունիքն են պահում, այն հատվածը, որտեղ թուրքեր են ներդրել մայիսի 12-ից, ինչպես նաև Եղանակի մաս, այսօր նրանց կառավարում են, փորձում են կոտրել Սյունեցու ոլորտին։ Ինչ գործողություններ է սրանք։ Իրականում սա նոր չէ, իրականում սա շատ ավելի վաղուց, դեռ 2019 թվականից է սկսվել եւ այդ մասին ես բազմիցս բարձրաձայնել եմ, որ այս մեր բանակի գլխատման, բանակի ողնաշարը ջարդելու գործողությունը 2019 թվականից է սկսվել, երբ օրինակ Արցախի հարավային թևի զինվորական հրամանատարությանը արդյունավետ ծառայություն իրականացրած զինվորական սպայական կազմին հերթով տեղափոխեցին, տարան շատ ավելի ոչ կարևոր ծառայության, իսկ նրանց փոխարեն հարավային թևը շեշտում եմ, դա այն թևն էր, որը ընկավ թշնամու հսկողության տակ։ Այդ թևում սկսեցին աստիճանաբար բարձր կոչումներ եւ պաշտոններ տալ մարդկանց, որոնք իրենց ծառայության ընթացքում աչքի են ընկել վատ վարքով։ Դա իհարկե բանակի ողնաշարը ջարդելու աստիճանական քայլ էր։ Հետո պատերազմի ժամանակ մենք տեսանք, որ պատերազմում իրենց արդյունավետ ներկայացրած հրամանատարությունը մնաց բունկերներում, թույլ չտվեցին, որպեսզի մասնակցեին պատերազմական գործողություններին տարբեր առիթներով, տարբեր պատճառաբանություններով։ Եվ երբ ես նկարում էի Շուշիի անկման ճանապարհը վավերագրական ֆիլմը, ես շատ այլ փաստերի ականատես եղա, որից կարելի է պարզապես ճերմակել։ Երբ հասկանում ես, թե ինչպես են իրական ոչ ասֆալտի ֆիդայիններին, այլ մարդիկ, ովքեր մարտի դաշտում իրենց ծառայությունը իրականացրել են եւ ադրբեջանցիների ահ ու սարսափ են դարձել, այս մարդկանց տարբեր պատճառաբանություններով ուղղակի հեռացնում էին մարտի դաշտից, ամենավառ օրինակը Սերգեյ Շաքարյանի, գնդապետ Սերգեյ Շաքարյանի օրինակն է, որը
երբ Հադրութում արդյունավետ պաշտպանություններ իրականացնում եւ 100-ից ավելի ադրբեջանական տանկեր էր ոչնչացրել, մոտ 2000 ադրբեջանցի զինվոր էր ոչնչացրել իր գումարտակով, հանկարծ որոշեցին, որ նրան պետք է տեղափոխեն այլտեղ։ Տեղափոխելուց օրեր անց նա անհասկանալի տարօրինակ պայմաններում սպանվեց։ Եվ այս գործընթացը շարունակվեց, եթե խոսում ենք Գրիգորի Խաչատուրովի մասին, ապա ես բացեմ մեկ փակագիծ։ 2021 թվականի մարտի 8-ին, երբ խոսակցություն էր գնում, որ Տավուշի այդ այսպես կոչված անկլավները պիտի հանձնվեն Ադրբեջանին, հիշում եք, ասում էին, որ ռուս խաղաղապահներ են տեղափոխվել այնտեղ, որ իբրև թե նրանք պիտի ապահովեն այդ տարածքների հանձնումը Ադրբեջանին եւ այլն, ես անձամբ մեկնեցի Տավուշի մարզ, այդ բնակավայրեր Սոֆուլու, Բարխուդարլու եւ այլն, պլյուս Ոսկեպար եւ մի խոսքով այն Բաղանիս, այն գյուղերը, որոնք անմիջապես Ադրբեջանի սահմանին են եւ վտանգված են։ Ես ինչ պարզեցի, որ այն ժամանակվա գլխավոր շտաբի պետ անունը մոռացա, աշխատանքից ում հեռացրին, Չէ, այս վերջում, որ Օնիկ Գասպարյանը, ներողություն։ Այո, Օնիկ Գասպարյանի հրամանով եւ Գրիգորի Խաչատուրովի եւ Խաչատուրովի անմիջական աշխատանքի շնորհիվ այնտեղ կազմակերպվել էր պատշաճ պաշտպանություն, թեպետ ռազմական գործողություն չէր եղել, բայց Խաչատուրովը իր ձեռքի տակ եղած զինված ուժերի մասնակցությամբ այդ հատվածում սահմանների պաշտպանունակությունը մեծացրել էր եւ նաեւ իրենց անձնական նախաձեռնությամբ դիմել էին ռուսական կողմին, որ այստեղ պետք է ռուսական զորք տեղակայվի, քանի որ ադրբեջանական եւ թուրքական զորքը շատ մոտեցել էր Տավուշի սահմանին։ Հիշում եք, մարդիկ լուսանկարում էին, որ իբրև թե փողոցում տեսել են Տավուշի մարզում, փողոցներում տեսել են ռուս զինվորականների, ռուսական համազգեստով։ Այս ամենը կազմակերպվել էր Օնիկ Գասպարյանի եւ Խաչատուրովի նախաձեռնությամբ, որպեսզի ռուսական զորքը տեղակայվի Տավուշի մարզում, սահմանին եւ այդ կերպ գոնե նորից կրկնում եմ, որպես խորհրդանշական այսպես միջոց կանխեն ադրբեջանա-թուրքական հնարավոր ներխուժումը։ Եվ նաև նույն Խաչատուրովը ինքը իր հնարավորություններով, իր ձեռքի տակ եղած զինված ուժերի զորամիավորումներով կազմակերպել էր այդ հատվածների արդյունավետ պաշտպանությունը։ Հետո մենք տեսանք, որ սկսվեց Խաչատուրովի նկատմամբ այդ ճնշումը, նաև բռնաճնշումը, սկսեցին նրան տարբեր բաների համար մեղադրել։ Այսօր ես հասկանում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես դուք նշեցիք, ընտրված այսպես կոչված պատգամավորներից Ղալումյան ազգանունով ոմն մեկը հայտարարում է, թե դրանք ադրբեջանական անկլավներ են եւ այլն։ Խորհրդային տարիներին, այո, այդ հատվածները նվիրվել են Ադրբեջանին։ Բայց մենք չմոռանանք, թե Ադրբեջանը ինչու է հասել նրան, որպեսզի խորհրդային տարիներին այդ տարածքները հանձնվեն իրեն։ Որովհետև, կրկնում եմ, ինչպես հարավային հատվածում, ինչպես այդ Էյվազլիի հատվածում խորհրդային տարիներին այդ ճանապարհը, միջպետական ճանապարհը հանձնվել էր Ադրբեջանին եւ այդ կերպ Ադրբեջանը փաստացի այսօր եւս հսկողություն ունի Հայաստան-Իրան միջպետական ճանապարհի վրա, փաստացի երբ Ադրբեջանը ցանկանա կարող է մեզ կտրել Իրանի հետ հաղորդակցությունից։ Նույն կերպ հիմա իր Ադրբեջանի նպատակն է իր հսկողության տակ վերցնել Հայաստանի եւ Վրաստանի ցամաքային հաղորդակցությունը։ Եթե այսքան բան չի հասկանում Հայաստանի այսօրվա կառավարությունը, ապա կամ հիմար է, կամ դավաճան։ Ես շատ կուզենայի, որ հիմար լինեին, որովհետեւ հիմարին դեռ կարելի է Իհարկե վտանգավոր է, բայց մարդիկ, որոնք ասում են խորհրդային տարիներին այդ հատվածը եղել է ադրբեջանական։ Խորհրդային տարիներին այդ հատվածը ադրբեջանական չի եղել։ Այդ հատվածը նվիրվել է Ադրբեջանին որպես վարչական տարածք։ Դրանք շատ տարբեր բաներ են։ Մինչև 1933-ից 40 թվականները
Քարվաճառը, Քաշաթաղը, Ղուբաթլուն, Կովսական այդ ամբողջ հատվածը եղել է Հայաստանի Հանրապետության տարածք։ Հայաստանի Հանրապետության։ Միջազգային իրավունքի տեսանկյունից Քարվաճառը եւ ամբողջ Քաշաթաղը պատկանում է Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ ինչ ենք անում մենք այդ առումով։ Նույնը նաև Տավուշի մարզի առումով։ Այդ հատվածները Ադրբեջանին պետք են, որպեսզի 4 տարի հետո մեզ վերջնական ծնկի բերի եւ ամբողջությամբ ոչնչացնեն հայոց պետականությունը։ Եթե այս մարդիկ այսքան կարճատես են, ես ընդամենը հստակ ասում եմ 2024 թվականի աշնանը տեղի է ունենալու նոր պատերազմ։ Եվ դա մեր ցանկությամբ չէ, դա Ադրբեջանը նախապատրաստվում է դրան։ Դուք ընդամենը պիտի, եթե տանը նստած մարդիկ միայն Facebook են նայում կամ Նիկոլ Փաշինյանի ելույթներն են հետևում, դա դեռ չի նշանակում, որ պատերազմ չի լինելու։ Դուք գնացեք եւ հետևեք նախ ադրբեջանական դիրքերը ինչպես են նրանք կահավորում, ինչպես են Քարվաճառում զորքեր տեղակայում, Քաշաթաղում, ինչպես են Ղուբաթլույում զորքեր տեղակայում, ինչպես են նույն Տավուշի մարզի սահմանին զորքեր տեղակայում, դուք կհասկանաք, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի։ Եվ տալ Հայաստանի համար ռազմավարական կարևորության տարածքները Ադրբեջանի նշանակում է ձեռքերը վեր բարձրացնել, այսպես եւ ասել վերջ, մենք հանձնվում ենք։ Այս իշխանությունը դրան է գնում։ Այս իշխանությունը պատրաստ է հանձնվելուն, թուլանալ եւ հաճույք ստանալուն։ Ուրիշ ոչ մի բան։ Եվ դուք ասում եք Սյունիքի մարզի, գիտեք, ես քաղաքապետերի կամ համայնքային ղեկավարների ձերբակալություններին չեմ ուզում անդրադառնալ, որովհետեւ այնտեղ կա նաեւ քաղաքական կոմպոնենտ, որովհետեւ այնտեղ կա Հայաստան Դաշինքի եւ քաղաքացիական պայմանագրի քաղաքական դիմակայություն։ Ես չեմ ուզում քաղաքական կոմպոնենտին անդրադառնալ եւ այստեղ չմոռանանք, որ այդ մարդիկ ում ձերբակալում են, այդ մարդիկ падգամավոր են դարձել եւ հիմա փորձ է արվում մինչեւ այդ մարդկանց падգամավորական մանդատ ստանալը ճնշում գործադրել նրանց վրա։ Եվ դա ճնշում է, ես կարծում եմ, սահմանադրական դատարանի հնարավոր որոշման վրա, փորձ է արվում վարչական ռեսուրսները կիրառելով ստիպել, որպեսզի սահմանադրական դատարանը այլ որոշում կայացնի, այնպիսի որոշում, որը կբխի այսօրվա իշխող խունտայի շահերից։ Ինչ որոշում կլինի, ինչպիսի գործընթաց կլինի, ես չեմ կարող ասել եւ հիմա կխուսափեմ այդ մասին խոսելուց, որովհետեւ կրկնում եմ, դա քաղաքական կոմպոնենտ է, ինձ տվյալ դեպքում հետաքրքրում է իմ պետականության անվտանգությունը։ Արմիշտի Քարամյանը ռեկորդային 10-րդ պաշտոն ստացավ Հայաստանում եւ Նիկոլ Փաշինյանի օրոք եւ հատկանշական է նաեւ սահմանադրության օրը պարգևատրվեց արիության մեդալով։ Արմիշտի Քարամյանի անվանի հետ կապված պատերազմի օրերին շատ, այսպես տեղեկություն եկան, մամուլը շատ թեմաներ եք գրել այս հարցի հետ կապված։ Դուք էլ պատերազմի օրերին եղել եք Արցախում, որպես լրագրող, որպես Լրագրող չեմ եղել ես այնտեղ։ Ես կամավորագրվել էի։ Կամավորագրվել շատ լավ։ Ես ուզում եմ դուք գնահատեք, էլի։ Այս ոչ միայն Արմիշտի Քարամյանի տրված այդ արիության մեդալում, այլ պետական պարգևների նկատմամբ այս վերաբերյալը։ Դուք ձեր խոսքում արդեն նշեցիք, թե մարդիկ ովքեր ցանկող են, ինչպիսի պարգևներ են ստանում, եւ մարդիկ ովքեր իրենց ամբողջ կյանքը նվիրել են հայոց բանակին եւ պետականության ու պետականությունությանը, ինչպես են ստորադասում եւ ինչպես են փորձում նրանց գլխատելով այդպես նաեւ հայոց բանակը։ Այս մասով խնդրեմ ներեցեք։ Ես կխուսափեմ Արգիշտի Քարամյանի մասին խոսելուց, որովհետեւ ես նրան երբևէ չեմ տեսել, չեմ ճանաչում, չգիտեմ ով է նա, ինչ ճանապարհ է անցել, ինչ է շնչել, ընդհանրապես չեմ ճանաչում։ Բացի նրանից, որ լրատվամիջոցներում կարդացել եմ Արգիշտի Քարամյան անունը, ուրիշ որևէ բան չգիտեմ նրա մասին, տարբեր պաշտոններում։ Հիմա օրինակ պարզ է, որ այս մարդը որոշում էր կայացվել Նիկոլ Փաշինյանի կողմից, որ նրան պետք է տանեն ԱԱԾ տնօրեն, հետո այնտեղ։ Հետևաբար, եթե չեմ ճանաչում, լավ կամ վատ բան ասել չեմ կարող, ինձ իրավունք չեմ վերապահի։ Բայց այն գործիչներին, ովքեր ոչինչ չեն արել, կամ արել են համենայն դեպս էլի կարող են մեդալի արժանանալ, բայց գիտեք, ազգային հերոսի կոչում այդպես էժանացնել եւ ուղակի բաժանել բոլորին,
Մի քանի օր առաջ 1 տարին լրացավ, չէ, երբ որ Ադրբեջանը հարձակվեց Տավուշի մարզի վրա, 70-ից ավել մարդու այդպես մեծ կոչումներ տվեցին։ Հետո ազգային հերոս, երբ մարդուն տալիս են, այդ մարդը պիտի անվերապահ ազգային հերոս լինի։ Տիրան Խաչատրյանին պատերազմի ժամանակ տվեցին ազգային հերոսի կոչում, իսկ ընդամենը 1 ամիս թե ամիս կես հետո դարձրեցին դավաճան։ Այսպիսին է։ Այսինքն դու ինքդ ես, չէ, այդ մարդուն ազգային հերոս որակել։ Ու եթե դու դավաճան ես որակում մի մարդու, ով ազգային հերոս է դարձել, ուրեմն առաջին դավաճանը դու ես, որովհետև դու ես փաստորեն այդպես անում։ Սա եւս պետականության հիմքերի քայքայում է, սա եւս ազգային ինքնության հիմքերի քայքայում է, որովհետև այսպես որակազրկվում են բոլոր տեսակի ազգային արժեքները։ Իսկ ես կարող եմ վստահաբար ասել, որ դա շատ ուժեղ գործող տեխնոլոգիա է, դրանով քայքայվում է պետական մտածողությունը, ազգային մտածողությունը, ազգային իմունիտետը, ինչը ամենակարևորն է։ Ինչպես կանխեցնել այս վտանգավոր ընթացքը։ Կա գործիքական միջոցներ, իհարկե քաղաքական դաշտում դեռ պետք է սպասենք սահմանադրական դատարանի որոշմանը, բայց ըստ էության ինչ որոշում է կայացնի, եթե որևէ փոփոխություն չլինի եւ անհավատության ընտրությունները, հանգիստ գնալու են եւ նոր ձևավորված խորհրդարան է լինելու, այդտեղ երևի 5 տարի շատերացնում երկարքյանությունը գնահատել են ով Արցախը հանձնեց, ով Արցախը բարեց ստերության։ Եթե 5 տարի այս մարտիկ, այս խունտան եթե մնա 5 տարի իշխանության, ապա երևի վերջինները մենք պիտի Հայաստանի լույսերն անջատենք։ Ես մտածում եմ, որ Աստված մի արածի այս մարտիկ 5 տարի մնան։ Բայց որպեսզի մենք օբյեկտիվ խոսենք, մենք պիտի նաև արդյունավետ օբյեկտիվ գնահատենք նախկին իշխանությունների գործողությունները։ Հայաստանում երբեք ընտրություններով իշխանություն չի փոխվել։ Ընտրություն փոխվել է փողոցով։ Նույն կերպ այսօր։ Այն, ինչ 2021 թվականի հունիսի 20-ին արեց Հայաստանի գործող իշխանությունը, դա հետևողականորեն գալիս է նախկինից։ Լևոն Տեր-Պետրոսյանը 1996 թվականին ինչ արեց։ Նույն բանը չէ արեց։ Հիշում եք, երբ որ ինքը իրականում պարտվել էր Վազգեն Մանուկյանին, բայց վերցրեց բաժակը եւ ասաց. «Ես շնորհակալ եմ իմ թիմին, որ կազմակերպեց այս ամենը»։ Ինչ եղավ հետագայում։ Ամբողջությամբ հետագա բոլոր ընտրություններում չի եղել օբյեկտիվ իրականություն, նույնն էլ 2021 թվականին։ Եվ հետեւաբար, ինչպես Հայաստանում 2018 թվականին փողոցով փոխվեց իշխանությունը, ես գրեթե չեմ կասկածում, որ հավանաբար 2022 թվականին փողոցով կփոխվի իշխանությունը։ Չեմ բացառում։ Այլապես մեր հաջորդ ղեկավարը լինելու է, ասենք, ինչ որ Օղլու ազգանունով ինչ որ մեկը։ Վստահ եղեք, Թուրքիան այսօր շատ հստակ տնտեսական էքսպանսիա է սկսում Հայաստանի դեմ, եւ մենք շատ կարճ ժամանակում լինելու ենք նույն իրավիճակում, ինչ Վրաստանն է այսօր։ Եվ մենք պիտի կարողանանք ազգային ինքնության իմունիտետի արդյունավետ աշխատանք տանել, հանրությանը ներկայացնել, որ դու դառնում ես թուրք։ Գիտեք, վերջերս մի օլիգարխ ինձ հանդիպման էր հրավիրել, որը այսօր Նիկոլ Փաշինյանի կողքին կանգնած մարդկանցից մեկն է, եւ երբ ես նրան շատ պարզ ասացի այս ամենը, որ դուք հասկանում եք, որ դուք ինչ եք անում, ուր եք գնում, դուք պետությունը քայքայում եք, դուք այսօր թուրքականացնում եք երկիրը։ Եվ երբ ասացի, որ ձեր թոռը վաղը Յան ազգանունը չի կրելու, նա ինձ ասաց, իսկ երբ որ դու Յան ազգանունն ես կրում, դրանից ինչ հաճույք ես ստանում։ Այսինքն մարդիկ որևէ խնդիր չեն տեսնում, որ պարզ է, չէ՞ որ ձևական առումով այդ Յան ազգանունը կրելու ենք մենք, բայց պետականությունը ձեր տան շենքի տակի խանութը մի քանի տարի հետո Թուրքի է պատկանելու։ Դուք գնալու եք Սևանա լճում լողալու, ամեն ինչից առաջ մենք պիտի ընդունենք, որ թուրքական ծառայությունների մատուցումը աշխարհում լավագույններից մեկն է։ Նրանք լավ են գցնում, նրանք լավ են շողոքորթում, կարողանում են այդ թուրքականությունը։ Նրանք հերթով սկսելու են, օրինակ, Սևանա լճի ափերը թեկուզ վարձակալությամբ վերցնել։ Ինձ այսօր պաշտոնյաներն ասում են, գիտես, չեն կարող գյուղատնտեսական կամ համայնքային նշանակության հողերը սեփականաշնորհել։ Լավ, չեն կարող։ Հետո օրենքը ինչ է ասում։ Օրենքն ասում է կարող են 99 տարով վարձակալել։ Այդ ող վարձակալել 99 տարով։ 99 տարի հետո Հայաստանը լինելու այս պայմաններում։
Երբ որ թուրքական ամբողջ բանը, այդ տնտեսությունը, կապիտալը մտավ Հայաստան։ Սևանա լիճը ամբողջությամբ ափերը վերցնեն, վարձակալեն ու սկսեն ծառայություն մատուցել թուրքերը։ Էլ չասեմ կրթական համակարգը, գյուլենականությունը կմտնի Հայաստան, գյուլենական դպրոցները այդ թվում Հայաստանում, ինչպես այսօր Վրաստանում, Ուկրաինայում եւ մյուս տեղերում են։ Ինչ է թե 6 միլիարդ դոլար փող են Հայաստան մտցնում։ Պարոն Օթիկյան, վստահ չեք, որ մեզանից շատ են թուրքացած հայերը, այն օլիգարխից սկսած, որը ձեզ այդ հայտարարությունն է արել, որ իր համար ինչ նշանակություն անձնանորոգելը, ինքը կարևոր առևտրային հարաբերություններ ունենա, իր բիզնեսները զարգանա եւ ինքը իր ամբողջ տնտեսական կյանքում մնա օլիգա, եւ ինչպես նաեւ իսկ այն մասը, որը չկարողանա համակերպվել, աննախադեպ է արտագաղթը արդեն թվերը աճում են, մենք տեսնում ենք, որ շատ երկրներ բացել են սահմանները եւ մարդկանց խոսքը մեր հայրենակիցների խոսքը ուղղակի չի դառնում։ Ես ավելի լավատես եմ իմ հայրենակիցների առումով։ Ես մտածում եմ, որ այնպես ինչպես աշխարհի ցանկացած կետում, այնպես էլ Հայաստանում 5-ից 10%-ը հիմար է։ Այդ 5-ից 10%-ի մեջ են մտնում մարդիկ, որոնք շատ նորմալ են վերաբերվում Հայաստանի թուրքականացմանը, որոնք նորմալ են վերաբերվում, որ իրենց թոռը կարող է ոչ թե յան ազգանունը կրել, այլ օղլու ազգանունը։ Այդ 5-ից 10%-ի մեջ են մտնում մարդիկ, ովքեր ասում են, ոչինչ, ամեն ինչ Ղարաբաղն էլ տանք, մենակ թե մենք խոսելու իրավունք ունենանք։ Դրանք որպես կանոն նորմալ չափանիշ է, որ ամբողջ աշխարհում, գնացեք նույն Թուրքիայում, Ռուսաստանում, աշխարհի զարգացած երկրներում 5-ից 10%-ը որպես կանոն հիմար է։ Իսկ ընդհանրապես իշխանություն է։ Տեսեք, ես չեմ խոսում այն մարդկանց մասին, որոնք ընտրության ժամանակ քվեարկել են Նիկոլ Փաշինյանի օգտին։ Մարդիկ կարող են նաև մոլորվել։ Պարտադիր չի հիմար լինել, որ ընտրեն Նիկոլ Փաշինյանին։ Շատերը օրինակ ընտրեցին Նիկոլ Փաշինյանին, որովհետև ասում էին, միայն թե Քոչարյանը չգա։ Ոմանք ընտրեցին Նիկոլ Փաշինյանին, որովհետև մտածում էին, որ նախկինները Ղարաբաղը ծախեցին եւ գցեցին Նիկոլ Փաշինյանի գրպանը։ Սրանք բոլորը քարոզչական տեխնոլոգիաներ են։ Եվ չես կարող մեղադրել այդ մարդկանց։ Իսկ ինչ արեցին նախկին իշխանությունները, որպեսզի այդպես չլինի։ Այստեղ պետք է մեղադրել օրինակ նախկին իշխանություններին, որ արդյունավետ չաշխատեցին իրենց կառավարման ժամանակ, թույլ տալով, որ կոռուպցիան հասներ, չգիտեմ ինչ մակարդակի, եւ հետագայում ոչ արդյունավետ քարոզչության համար։ Եվ պարզ է, որ այն մարդիկ, ովքեր ընտրեցին Նիկոլ Փաշինյանին, մեծ մասամբ մոլորվել են։ Իսկ մոլորված մարդիկ մեզնից պակաս հայրենասեր չեն։ Նրանց պետք է ուղղակի ճշմարտությունը ցույց տալ, իրականությունը ցույց տալ։ Ազգային մենք չունենք ազգային իմունիտետ, չունենք ազգային ինքնության պատկերացում, մենք չունենք ազգային գաղափարախոսություն։ Երբ մենք հասկանանք, թե մենք ինչ ենք ուզում, 10 տարի հետո ուր ենք ուզում գնալ, որն է մեր հայրենիքը, մեր ապագան։ Հրյա կինը մինչև իսրայելական պետության ստեղծվելը իր երեխային լացելով մի այդպիսի ավանդույթ կա, ասում է իր երեխային լացելով ասում էր, որ դու պիտի մեծանաս ու ազատ agrես քո երկիրը։ Երբ անցորդը հարց է տալիս քույրիկ հայրենիքդ նոր ես կորցրել, ասում է հա 2000 տարի առաջ։ Հիմա մենք ընդամենը 100 տարի առաջ Թուրքիան խլել է մեզնից մեր պատմական հայրենիքը, մենք արդեն համարում ենք, որ դա Թուրքիա է։ 3 առաջին օրը Արցախի մի մասը Ադրբեջանը գործարքով նվեր ստացավ, մենք արդեն համարում ենք, որ հայ-ադրբեջանական սահման։ Ինչ հայ-ադրբեջանական սահման։ Քարվաճառը Ադրբեջան է, Քաշաթաղը Ադրբեջան է։ Մենք պատրաստվում ենք այսօր Ադրբեջանի հետ այսպես կոչված խաղաղության պայմանագիր կնքել այն դեպքում, երբ դա Ադրբեջանի ու Թուրքիայի երազանքն է։ Եվ մենք համարում ենք, որ հայ-ադրբեջանական սահման։ Հայ-ադրբեջանական սահման գոյություն չունի։ Եթե այդպես է հայ-ադրբեջանական սահմանը Գեղարքունիքի մարզից մոտավորապես 150 կիլոմետր այն կողմ է։ Եվ մենք պատրաստվում ենք արդեն ասում ենք, հա, դե լավ է, ոչինչ, ամեն ինչ տանք։ Դա մեզ մոտ ազգային գաղափարաբանության, ազգային արժեքային համակարգի, ազգային իմունիտետի բացակայության հետևանքով է։ Շնորհակալություն, պարոն Օթիկյան։ Ես եմ շնորհակալ։